Սիրտանոթային համակարգ. Արյոն օրգանիզմում մշտապես շարժվում է փակ համակարգում։ Արյան անընդհատ հոսքն իրականացվում է արյան շրջանառության օրգանների միջոցով, որոնք են սիրտը և արյան անոթները։ Արյունատեր համակարգի ամենախոշոր զարգերակը աորտան է, որը սկիզբ առնելով սրտի ձախ փորոքից, անընդհատ ճյուղավորվելով վերածվում ավելի փոքր զարգերակների։ Սիրտանոթային համակարգի աշխատանքը կարգավորվում է նյարդային և հումորալ ճանապարներով։ Սիրտը քարեխորշ սնամեջ մկանային օրգան է, գտնվում է կրծքավանդակում, փոքրինչ ձախակոմյան դասավորությամբ։ Սիրտը կազմված է աջ և ձախ նախասրտերից և աջ և ձախ փորոքներից։ Նախասրտերը և փորոքները հաղորդակցվում են անցքերով, որոնցում կան փեղկավոր փականներ։ Հարաբերական հանգստի պայմաններում սիրտը 1 րոպեում կծկվում է 70-ից 75 անգամ։ Զարգերակներ են այն անոթները, որոնցով արյունը հեռանում է սրտից։ Ամենամեծ զարգերակը աորտան է, որը դուրս է գալիս ձախ փորոքից։ Երակներ են կոչվում այն անոթները, որոնցով արյունը տեղափոխվում է դեպի սիրտ։ Արյունը շարժվում է արյան շրջանառության 2 մեծ և փոքր շրջաններով։ Արյան շրջանառության մեծ շրջանը սկսվում է ձախ փորոքից, որի կծկման հետևանքով արյունը մղվում է աորտա։ Աորտայից դուրս եկող զարգերակներն աստիճանաբար ճյուղավորվում են և ի վերջո վերածվում են մազանոթների, որոնց պատերից թթվազինը և սննդանյութերն անցնում են հյուսվածքային հեղուկ և ապա բջիջներ։ Այնտեղ արյունը հարստանում է ածխաթթու գազով և կենսագործունեության արգասինքներով, ապա անցնում է երակներ։ Վերջիններս վերին և ստորին սիներակներով բացվում է աջ նախասիրտ։ Այստեղ ավարտվում է արյան շրջանառության մեծ շրջանը։ Արյան շրջանառության փոքր շրջանը սկսվում է աջ փորոքից։ Աջ փորոքի կծկման շնորհիվ արյունը մղվում է թոքային ցողուն, այնտեղից էլ թոքային աջ և ձախ զարգերակներ, որոնք թոքերում ճյուղավորվելով առաջացնում են թոքային մազանոցներ։ Տեղի ունենում գազափոխանակություն և արյունը դառնում է զարգերակային։ Թոքերից զարգերակային արյունը գալիս է և լցվում է ձախ նախասիրտ։ Այստեղ և ավարտվում է արյան շրջանառության փոքր շրջանը։